առանց գործի անա։ Շատ շնորհակալ։ Մեզ պետք է մի բան՝ միասնություն, ոնց կարան մեզ հաղթեն, բաժանելով իրարից։ Մեզ կարան հաղթեն, Էջմիածին էինք 3 օր առաջ, գիտեք ոնց էր բաժանված, մեջտեղից ոստիկաններն էին, հարցնում էին ամեն մարդու, դու եկեղեցուն ես պաշտպանում, թե հենց տենց էլ ոստիկանները հարցնում էին, թե նիկոլական ես։ Ասում ես եկեղեցուն եմ պաշտպանում, ասում է աջ։ Ասում ես նիկոլական, ասում է ձախ։ Բայց հայ են էլի բոլորը, ասենք նույն կարող է ես ստեղ լինեի, դիմացս մի հատ է Նարեկ Կարապետյան այնտեղ լիներ։ Հայ էին բոլորը, ինչ նիկոլական, ինչ եկեղեցուն, բոլորն է պետք է եկեղեցուն պաշտպանեն։ Որ օր ենք հասել, որ մեր արանքը պետք է ոստիկան լինի։ Էդի սարքած ճանապարհ է, ժողովուրդ ջան, որովհետև բոլորը գիտեն, որ երբ մենք միասին ենք, մենք ավելի մեծ հնարավորություններ ունենք, մենք ավելի հարուստ ենք դառնում, որովհետև տարածաշրջանի բոլոր երկրներից ամենագործունյա ազգը էս ազգն է։ Աղբեր աղբորը թշնամի ա սարքի, աղբեր աղբորը թշնամի ա սարքի։ Էդի ոնց եղա բա։ Էս էի ուզում ձեզ ասեի, դուք ինձ ասիք։ Ժողովուրդ ջան, տնտեսությունը չի զարգանում, որովհետև տնտեսությունից իրանք բան չեն հասկանում։ Մեր երկրին պետք է մարդ, ով տնտեսությունը լավ տիրապետում է, ով գործարարությունը, ձեռնարկատիրությունը ամբողջությամբ հասկանում է։ Ինչքան էլ լավ թերթի խմբագիր լինի Հայաստանի մի վարչապետը, ինքը տնտեսությունից չի հասկանում։ Աղքատությունից ելնելու ճանապարհը լավ, ուժեղ, տնտեսությունից հասկացող ղեկավարն է։ Համ էլ որ դրանից հետո էլ նստենք ընտանիքներով, բոլորով սեղանի շուրջ, հիշենք որտեղից ենք եկել, չասենք կառավարությունը չի թողում հիշենք որտեղից ենք եկել։ Ինչ անշակում չի թողում որտեղից ենք։ Մենք եկել ենք Մուշից, գնացել եք դուք ամենայն դեպս Ապարան, Ապարանից ստեղ։ Ու միշտ էլ էդի հիշելու ենք։ Հիշելու ենք ոնց ենք եկել ու մեր տնտեսությունն է զարգացնելու ենք, խաղաղության հասնելու ենք։ Հաստատ խաղաղության հասնելու ենք։ Ու հասնելու ենք, բայց այն խաղաղության, որ իրանց դեմը չոկած չլնենք, որ հավասարը հավասարի լինի։